Արթուրի առաջնեկը տղա է, նա չի թաքցնում, երջանկությանը չափ ու սահման չկար։ Տարիներ հետո փորձառու հայրիկը կրկին հայրանալու լուրը լսեց, հետո պարզեցին, որ աղջիկ են ունենալու։ Զգացողություններն այլ էին, մի քիչ անծանոթ, տարօրինակ, անհասկանալի։ Անցավ մի քանի տարիներ, որոշ ժամանակ, իմ հրաշք աղջիկը ծնվեց։ Այդ ընթացքում դե բնական է, զանգում էի եսերիներին, անընդհատ հարցնում էին, ինքը այդ ժամանակ հղի էր։ Ասեց, այո, գնացել եմ, ստուգվեցի, ասեցին, աղջիկ ես ունենալու։ Անկեղծ ասած, ես ինքս ուզում էի, որ տղա լիներ, ու ասենք երրորդը նոր լիներ աղջիկ, էլի։ Բայց եղավ ես իմ կողքի շատ սիրուն բալիկը։ Տարիներ առաջ Արթուրը երևակայել անգամ չէր կարող, որ հանուն իր գեղեցկուհու, իր դստրիկի կհեռանա իր սիրելի մասնագիտությունից։ Արթուրի համար սա զոհաբերություն չէ, քանի որ դրա արդյունքը դստեր երջանկությունն է։ Ամեն օր նոր ձեռքբերումներ, հաղթանակներ ու նվաճումներ։ 2015 թվականին Մերին մասնակցեց Նորալիկ միջազգային մրցույթում և զբաղեցրեց երրորդ հորիզոնականը։ Արթուրն ու Մերին հիանալի դուետ են, օրինակ, թե ինչպես է տղայապաշտ հայրիկն այսօր խենթանում իր աղջկա համար ու ամեն բան անում նրա փայլուն ապագայի համար։ Մերին ինքը աղջիկա, դուք ինքներդ էլ լավ գիտեք, որ ես ասպարեզում աղջիկ երեխան եմ։ Քաղաքում ինքը միայնակ թողել եմ, ինքը բարդ բան է, պետք է շատ ուշադիր լինեմ։ Իր համար մինչև ինքը հասունանա, գա իր այն պահը, որ ինքը իր մտածելակերպով, ինքը իր գիտակցելով մեծանա, արդեն մնացած իր համար պարզ կլինի։ Մենք անում ենք ընդամենը այսօր այն բաները, որ լինի շատ դաստիարակված, շատ խելացի, հալիկ։